Եվ այսօր երեքանց կեսին սպասող հանրահավաքին, խնդրեմ։ Ուրեմն շնորհակալ եմ, իսկապես սա վճռորոշ օրեր են, ես կարող եմ ասել վճռորոշ ժամեր են մեզանից յուրաքանչյուրի համար։ Այսօր որոշվում է Հայաստանը մնալու է հայինը, թե թուրքինը։ Այսօր որոշվում է Արցախը մնալու է Հայաստան հայկական, թե դառնալու է Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս։ Սիրելի հայրենակիցներ, ես բոլորիդ կոչ եմ անում, խնդրում եմ, հորդորում եմ, այստեղ որևէ մեկիս ամբիցիայի հարցը չէ, որևէ մեկին իշխանության բերելու հարց չէ։ Երեք հրապարակը լեցուն էր, մենք անընդհատ խոսում ենք, նաև շատ հաճախ մեղադրում ենք ընդդիմադիր լիդերներին, որ իրենք ասում են, պիտի լինի կրիտիկական մասսա։ Կրիտիկական մասսան երեք այստեղ ամբողջ արժանապատիվ հայություններ, եւ այսօր իրենք բոլորը, մենք բոլորս լինելու ենք այդտեղ։ Ես հիմա դիմում եմ ոստիկաններին, չհամարձակվեք բիրտ ուժ եւ ընդհանրապես անհամաչափ կամ որևէ ուժ կիրառել իրենց իրավունքները խաղաղ իրականացնող ցուցարարների նկատմամբ։ Ուզում եմ հիշեցնել ոստիկանական զորքերի մասին օրենքի 14 հոդվածի 3-րդ կետը, որտեղ նշված է, որ ոստիկանությունը իրավունք չունի ուշ կիրառել խաղաղ ցուցարարների հանդեպ, եթե այդ ցուցարարները զինված չեն։ Հիմա ես ձեզ ասում եմ, քանի օր է դուք անհամաչափ բիրտ ուժ եք կիրառում, այսինքն հանցագործություն եք կատարում խաղաղ ցուցարարների հանդեպ, ինչը քրեորեն պատժելի արարք է։ Դիմում եմ Նիկոլ Փաշինյանի պահապան հրեշտակ եվրոպական միջազգային կառույցներին։ Մենք ստանում ենք շատ մտահոգիչ տեղեկատվություն, որ միջազգային հանրույթ կոչված աջապսանդալը, այդ խույսը, հա, անդեմ այլևս, որի ժողովրդավարությունը ընտրովի է, որի ժողովրդավարությունը, որի հումանիզմը ընտրովի է, որովհետև ընտրովի սելեկտիվ հումանիզմ եւ մարդ չի լինում, սելեկտիվ ժողովրդավարություն չի լինում։ Հասկանում եք, դուք չեք կարող սկալ, դուք չեք կարող ողբալ ուկրաինացի երեխայի համար, ինչի համար իմ սիրտը եւս ցավում է, բայց դուք չեք կարող թքած ունենալ Ստեփանակերտի հիվանդանոցում Ադրբեջանի անջատած գազի պատճառով ամիսներով սառչած նորածինների հանդեպ։ Ձեր սելեկտիվ ժողովրդավարությունը ուղղակիորեն մեծագույն կասկածի տակ է դնում այն արժեքային համակարգը, որին մենք բոլորս հավատացել ենք։ Հիմա դիմում եմ Նիկոլ Փաշինյանի պահապան Հայաստանում Եվրոպական միության դեսպանությանը, ԱՄՆ դեսպանությանը, Մեծ Բրիտանիայի դեսպանությանը։ Ես ակնկալում եմ, որ այսօր, ինչպես 4 տարի առաջ այս օրերին, ձեր ներկայացուցիչները, դուք անձամբ ցուցարարների հետ էիք հրապարակում էիք, եւ 3 վարկյանը 1 հայտարարություն էիք երկնում, որով կոչ էիք անում իշխանություններին, ոստիկանությանը, սպառնում էիք անգամ, գերազանցելով ձեր դիվանագիտական լիազորությունը եւ դիվանագիտական էթիկետը, սպառնում էիք իշխանություններին 4 տարի առաջ հենց այս օրերին ուշ չկիրառել խաղաղ ցուցարարների հանդեպ։ Հիմա ես դիմում եմ ձեզ, դուք պարտավոր եք այսօր ժամը 3:30-ից լինել Ֆրանսիայի հրապարակում, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրավունք ունեն իրացնելու սահմանադրությամբ եւ մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայով իրեն վերապահված անհնազանդության օրենսդրական օրենքի շրջանակում բոլոր գործառույթները, եւ դուք պարտավոր եք պաշտպանել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իրավունքը, եւ ոչ թե ինչպես մենք ստանում ենք ահագնացող տեղեկատվություն, որ իբր դուք կանաչ լույս եք տվել Նիկոլ Փաշինյանին խաղաղ ցուցարարների հանդեպ կիրառել ցանկացած բռնություն։ Հիմա ուզում եմ Նիկոլ Փաշինյանին հիշեցնել Ուկրաինայի նախագահներից մեկի տխուր պատմությունը, երբ 14 թվականին, եթե չեմ սխալվում, նույն Միացյալ Նահանգները
նրան տվել էր կարտ բլանշ, կրակել եւ կիրառել բիրտուշ։ Հետո միջազգային հանրությունը ձերքերը լվաց, որտեղ միջազգային հանրություն կոչված այդ համույթը, հա, պարտավոր է պահպանել թեկուս վիզուալ, թեկուս վիրտուալ ժողովրդավարության իր իմիջը։ Հարգելի իմ սիրելի հայրենակիցներ, չվախենաք տարածվող այն տեղեկություններին, որ լինելու են բախումներ, որևէ բախում չի լինելու։ Հրապարակվում հավաքված հայերը, ընդդիմադիր լիդերները ամեն ինչ անելու են, մեզանից յուրաքանչյուրը ամեն ինչ անելու է, որ գործընթացները, որոնք լինելու են այսօր, վաղը, մյուս օրը, լինեն բացարձակապես խաղաղ եւ իսկապես լինեն այս ոչ թե իրենց թավշյա, հա, այդ սիրո եւ հանդուրժողականության հեղափոխություն, այլ իսկապես լինի հանդուրժողականության եւ արժանապատվության անցնցում, իշխանության հանձնում։ Ես հիմա դիմում եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Ձեր շարքերում կան ադեկվատ մարդիկ, ձեր մեջից ընտրեք մեկին, ով ձեր անունից բանակցություններ կվարի ընդդիմադիր լիդերների հետ, Նիկոլ Փաշինյանի խաղաղ եւ անցնցում հերացման եւ հրաժարականի համար։ Նիկոլ, դուք ինքներդ էլ հասկանում եք, ես ձեզանից շատերի, այսպես ասենք, հա, պատի տակի եւ սրճարանային խոսակցություններին տեղյակ եմ։ Դուք անգամ քննարկում եք, թե ով պիտի լինի այդ բանագնացը։ Մի վախեցեք, ներկայացրեք նրան Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյանը միևնույնն է, հեռանալու է, եւ կարծում եմ դուք եւս, որ ապրելու եք մեզ հետ միասին մեր երկրում, չեք ուզում, որ մեր երկիրը վերածվի քաղաքացիական բախումների թատերաբեմի։ Ամեն ինչ պիտի անել բախումներ թույլ չտալու համար։ Նիկոլ, ես քեզ հետ աշխատել եմ մոտավորապես 10 տարի։ Ես գիտեմ, որ դու իշխանություն պահելու համար պատրաստ ես ամեն ինչի։ Վերջի անգամ քեզ դիմում եմ ստապության կոչով։ Դու այլևս պարտված բանակցող ես։ Այդ Մաուգլի տերմինոլոգիայով ասած, Акелը промахнулся, Акелը должен уйти. Стае нужен новый вожак, а? Դու պիտի գնաս, որովհետև դու երկիրը հասցրել ես արժանապատվության են նվաստ գծին, որ Ալիևն է այլևս որոշում, թե հայ կինը պիտի ծննդաբերի, թե ոչ։ Մևլուտ Չավուշօղլին արդեն Թուրքիայի անունից տարածքային պահանջներ է ներկայացնում Հայաստանին։ Դու իշե ծրելես մեզանից յուրաքանչյուրի արժանապատվության նշաձողը, հերացիր, արժանապատիվ, հերացիր լուր եւ Հայաստանի ոչ թե քո գրպանում գտնվող, այլ նոր դատական համակարգը, որը գալու է օրերի ընթացքում քեզանից հետո, թող լինի 44-օրյա պատերազմի Նուրեմբերգը եւ որոշվի ձեզանից յուրաքանչյուրի մեղավորության եւ դավաճանության աստիճանը, եւ այստեղ նորից պիտի հիշեմ Շանթ Հարությունյանին, դատարանը կորոշի Արցախի հանձնումը, Շուշիի հանձնումը, Քարվաճարի առանց մեկ կրակոցի հանձնումը, Հադրութի հանձնումը դավաճանություն էր, թե դեբիլություն։ Ես իհարկե ունեմ իմ վարկածը, որ դա եղել է պայմանավորված պարտություն, բայց ես իրավունք չունեմ խախտելու անգամ քո անմեղության կանխավարկածը, Նիկոլ, ուստի եւ կոչս հայրենակիցներինն է։ Հիմա 30 րոպեից ավարտվում է մեր ուղիղ եթերը, հիմա եթերում կլինի Աննան Աբրահամյան եւ իր կոչով եւս կդիմի բոլորս միասին։ Բոլորս մեր հայրենակիցները մարզերից շարժվում ենք Ֆրանսիայի հրապարակ։ Մեր խաղաղ անհնազանդությունը հայտնելու Թուրքի առաջ հպատակված Նիկոլականությանը։ Դիմում եմ Նիկոլին ընտրած քաղաքացիներին։ Ես գիտեմ, որ ձեր մեջ կա մի հատված, որը մեծապես զղջացել է իր ընտրության համար, որովհետև դուք ինքներդ եք ինձ ասել. Մենք Նիկոլին մանդատ չենք տվել Արցախը Ադրբեջանի հանձնելու համար։ Մենք Նիկոլին մանդատ չենք տվել Թուրքի հետ Թալիաթ Փաշայի անվան խաղաղության միջանցք բացելու համար։ Եթե դուք գալու եք միանալու Նիկոլ Փաշինյանի հրաժարականին, ապա եկեք Ֆրանսիայի հրապարակ, եկեք եւ մեզ հետ միասին պահանջեք Նիկոլ Փաշինյանի խաղաղ անցնցում հերացումը։ Կոչը սա է, սպասում ենք ձեզ բոլորիդ հրապարակում, եւ նորից դիմում եմ միջազգային կառույցներին։
Duk hima partavorek, inchpes 4 tari aracher, vor hraparakum kangnats mes het miasin kocheik anum Hayastani ishkhanutyunnerin, sparnum ei kirknum em, khaghtelov divanagitakan nerkayatsutschakan kanonakarker, sparnum ei ishkhanutyunnerin, sparnum ei vostikanutyana, hima duk partavorek linel Frantsiayi hraparakum. Duk partavorek Vorek ձեր ներկայացուցիչներով լինել ընտեղ, որպիսի խաղաղ ցուցարարները, ովքեր ուզում են իրենց հայրենիքում մնալ հայ, ովքեր չեն ուզում Հայաստանը դառնա Թուրքիայի վիլայետ, ովքեր ինչպես վկայակոչում է մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիան, որը ձեր ժողովրդավարության ալֆան եւ օմեգան է. Եթե սահմանադրական, օրենսդրական, իշխանության դեմ պայքարի բոլոր ճարապարները սպառված են, ես ցիտում եմ մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի նախաբանը, ապա ժողովուրդը իրավունք ունի դիմելու անհնազանդության ակցիաների, անհնազանդություն, որոնք չեն նշանակում բախումներ, եւ դուք ընդեղ պիտի լինեք իշխանությունների եւ ոստիկանության ձեռքը բռնելու, եւ որպիսի հայ ժողովուրդը vor հավաքվել է եւ ասում է Նիկոլ դու չես կարող դու այլևս բանակցող չես որովհետեւ դու ծնկած ես դու պիտի հեռանաս Նիկոլ հերացիր խաղաղ հերացիր անցնցում քեզ տրված է հումանիտար միջանցք քո քաղաքական թիմին տրված է հումանիտար միջանցք հումանիտար միջանցքը ամեն օր շագրենի կաշվի նման նեղանալու է հեռանում ես հումանիտար միջանցքով ընտրում եք ձեր միջից բանակցող որ ընդդիմության լիդերների հետ կբանակցի, կարող եմ օրինակ հիմա կհարցնենով, կարող եմ ասենք տալ մեկ անուն, օրինակ ինչու՞ չէ Տիկին Թովմասյան, Տիգրան Ավինյան, ընտրում եք բանակցող, որ ընդդիմության լիդերների կամ դուք որոշեք, ընդդիմության լիդերի հետ կբանակցի Նիկոլ Փաշինյանի անցնցում եւ խաղաղ հրաժարականի համար։ Հիշեք, որ ազգակործան պատուհանները թիմով են շփրտվելու։ Միանշանակ իրենք բոլորը, բոլորը, բայց Տիկին Թովմասյան հիշենք, որ չի պիտի լինի նաեւ մենք վրեժի կոչ չենք անում, մենք հաշվի հարդարի կոչ չենք անում, ինչով այսօր ազգային ժողովում Նիկոլի ուսապարկերը վախեցնում էին իրենց ընտրողներին, ասելով, որ մենք հեռանանք ձեզ հետ հաշվի հարդար են տեսնելու, ոչ իր ուսապարկեր, ամենաչաղ ուսապարկերից մեկը, ամենա, ինչ ասեմ, ճարպակալած եւ փթիր ուսապարկերից մեկը, սիրելի Նիկոլի ընտրած նաեւ հայրենակիցներ, հաշվի հարդարներ չի լինելու, մեր երկիրը սպառել է այլևս Արյունի, ես չգիտեմ, վենդետաների, չարության, ատելության բոլոր կարմիր գծերը անցած են։ Նիկոլ Փաշինյանը իշխանության եկավ դագաղներով, մենք հիմա Նիկոլ Փաշինյանին եւ իր քաղաքական թիմին տալիս ենք մարդասիրական հումանիտար միջանցք հեռանալու խաղաղ եւ կանգնելու 44-օրյա պատերազմի Նուրեմբերգի դատավարության առաջ։ Շնորհակալ եմ։ Այո, եւ բոլորիդ նաև իմ բազմաթիվ կողմնակիցներին բոլորից սպասում եմ այնտեղ։ Վճռական օրեր են սպասվում, մեր վերջի վճռական օրերն են։ Կամ մենք Արցախը ու Հայաստանը պահում ենք հայկական, կամ բոլորս միասին դառնում ենք թուրքի լաքեր։ Ես չեմ տվել Նիկոլ Փաշինյանին մանդատ իմ երեխային սարքելու թուրքահպատակ, եւ դա չի լինելու։ Շնորհակալություն, խնդրեմ։